Ողջույն, Սիվիլնետի եթերում մշակութային դիտակետն է։ Ավարտվեց Ոսկե Ծիրան կինոփառատոնը եւ լավագույն հայկական խաղարկային ֆիլմ անվանակարգում հաղթող ճանաչվեց «Եթե բոլորը» ֆիլմը, նաեւ ֆիլմը առանցավ Էկումենիկ ժյուրիի մրցանակին։ Այսօր մենք զրուցում ենք ֆիլմի գլխավոր պրոդյուսեր եւ դերակատար Միքայել Պողոսյանի եւ ֆիլմի երաժշտական մասի ձևավորող Վահագն Հայրապետյանի հետ։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Նախ մի այսպիսի շատ ընդհանուր հարցից սկսենք. Ինչ մտավախություններ դուք ունեք, երբ անդառնում էիք Ղարաբաղյան պատերազմի թեմային ֆիլմի միջոցով, այսինքն ըստ էության ընդամենը 2 տասնամյակ է անցել եւ այդ ցավը, կորուստը, ինչպես նաեւ հաղթանակը ու այդ ամբողջ էմոցիոնալ ու զգացմունքային վիճակները դեռ շատ առկա են մարդկանց գիտակցության ու ընդհանրապես հասարակական քննարկումների մեջ։ Ինչ մտավախություններ ունեիք, երբ այս թեման ընտրեցիք որպես ֆիլմի։ Մտավախություն այնպես տագնապային առումով չկար, բայց մտավախություն այնքանով էր, որ մենք անդրադառնում ենք այս թեմայի մինյուտի, որին պետք է շատ ուշորեն մոտենալ, քանզի խոսքը գնում էր այն տղաների մասին, մեր հերոսների ֆիլմի այն տղաների, որոնք պատերազմել են եւ մինչեւ որս բարեբախտաբար ապրում եւ մեր իրականության մեջ եւ փորձում են այդ հիշողություններից ձեռք կազատվել։ Սա էր, որովհետեւ պատմություններ շատ կան պատերազմի հետ կապված։ Նախ պետք էր, որ այդ ամեն ինչը շատ հավաստի լիներ, չլիներ ուղղակի գեղարվեստորեն մոտեցում նյութին։ Դա էր պատճառը, որ մենք բազմաթիվ հանդիպումներ ունեցանք տարբեր վետերանների հետ պատերազմյան և հավաքվեց մի բանկ։ Էլ չեմ ասում, այս 20 տարվա ընթացքում այդ լսված պատմությունները, որովհետև բազմաթիվ ընկերներ ունեմ, որոնք մասնակցել են այդ պատերազմին, և հավաքվել էր մի նյութ, մի գիտակցություն, որը պետք է վերածվեր սցենարի մի պատմության, որը պետք է ունենար հավաստի դեմք։ Գաղափարի հեղինակը ես եմ և կարծում եմ, որ այն պատմությունը, որ ստեղծվեց վերջի վերջո, նա հավաստի պատմություն չէ, իրական պատմություն չէ, բայց նա հավաստի է, որովհետև այսպիսի պատմություններ շատ են եղել, սա ինչ-որ մի հավաքածու էր այդ բոլոր պատմությունների։ Վահագ, ինչպես եք աշխատել ֆիլմի երաժշտական ձևավորման վրա, ինչ կերպարներ, մտքեր, իրադարձություններ են ընկած ֆիլմի երաժշտության մեջ։ Գիտեք ինչ, շարաչի հայացքից շատ հեշտ էր աշխատել այս ֆիլմի վրա, բայց քանի հայացքները բազմացան, այդքան սկսեց դժվարանալ, այսինքն թվացյալ հեշտ էր, ոնց որ նաև հիմա դիտողը չէ, նայում ասում հա դե road movie շատ պարզ, բայց ինքը ինչքան նայում ես, այդքան շատ ավելի խորը ու իմաստուն ու շատ ավելի ակունքներով լի ֆիլմա, դրա համար ես ինքս, քանի որ երազային երաժիշտ եմ, ես սիրում եմ էքսպերիմենտներ, իմպրովիզացիաներ, այդ տիպի սկսեցի մոտենալ ֆիլմին հենց սկզբից։ Այսինքն կար մի թեմա, որը շատ վաղուց Միքայելի հավանությանները արժանացել ու ցանկություն էր հայտնել Միքայելը իր կողմից այդ թեման ուղղակի օգտագործել ֆիլմի մեջ։ Բայց այդ ամեն ինչը զարգացավ ու այդ թեման էլ զարգացավ ու այդ թեման այնքան փոփոխվեց, որ ինքը, ես կարծում եմ, ինքը իր բոլոր կողմերից հնչեց, բոլոր հնարավոր կողմերից հնչեց այս ֆիլմի մեջ։ Համար հիմա սկզբնական շրջանում ինձ թվում է շատ հեշտ աշխատել է, բայց հետո որ այդ նույն թեման սկսեցինք էլ սենց տիպի, որտեվ բուն նյութը այնքան խորն է, որ այդ մի թեման կարելի էր 100 ձևի ներկայացնել, հա, ու տարբեր երանգներ կարելի էր տալ, տարբեր, բայց ամենակարևորը, որ այդ ամեն ինչը ֆիլմին չխանգարեր
ընդհակել է օգներ, ոչ թե չխանգարել, այլ օգներ։ Դրա համար այդ հեշտ թվացող աշխատանքը կամաց-կամաց սկսեց բարդանալ, ձգձգվել, երկարել, բայց վերջին հաշվով եկավ իր վերջնական տեսքին, ինչի համար, որ ես ինքս շատ շնորհակալ եմ Միքայելի այդ, ոնց են ասում, նաստիրն է, ոնց է հայերեն, պնդաճակատությանը շատ շնորհակալ եմ Միքայելի ու Նատալիա Բելաուսկինայի, որտեվ ինձ ոնց որ մղեցին մինչև հարցնել, մինչև կատարյալ տենց վիճակի ու ստացվեց։ Շատ լավ, որ լսանի համար է նախատեսված ֆիլմը, եթե հաշվի առնենք, որ խոսակցությունների մեծ մասը ռուսերեն է և ցուցադրությունների ժամանակ չկար հայերեն թարգմանություն, այսինքն ստեղծելիս ինչ լսան եք դուք պատկերացրել երբ ֆիլմի վրա աշխատել եք։ Ֆիլմը արդեն բավականին ճանապարհ է անցել։ Ֆիլմը ներկայացվեց, ինչպես գիտեք, հունվարի 27-ին Հայոց բանակի ստեղծման օրվա արթիվ։ Եվ փաստորեն այդ օրվանից կարելի ասել ֆիլմը ընկավ ճանապարհ։ Հետո մենք ցուցադրեցինք ֆիլմը Վանաձորում, երկրորդ։ Ֆիլմը շատ ջերմագին ընդունվեց, հետո գնացինք Ալավերդի։ Դրանից հետո ֆիլմը ցուցադրվեց Ստեփանակերտում։ Ինչի եմ ես պատմությունները պատմում, որովհետև կա արդեն ընդհանուր մի մտնոլորտ, որը արդեն ստեղծվում է ֆիլմի դիտման ընթացքում։ Այսինքն հայկական հայոց, այսպես ասած, ընկալումը անկախ նրանից, որ քաղաքում էինք ցուցադրում, շատ ջերմագին վերաբերմունք էր հանդիսատեսի կողմից և վերջում անպայման ծափահարություններ էին հնչում։ Հետո երբ մենք ուրեմն անցանք Մոսկվայի 34-րդ միջազգային փառատոնի պերսպեկտիվի մրցանակաբաշխությանը, դա արդեն հետաքրքիր մի փաստ էր, որովհետև Ա-կլասի փառատոն շատ դժվար է մասնակից դառնալ, և երբ տեղի ունեցավ այնտեղի պրեմիերան և ռուս հանդիսատեսի ընկալումը, կարելի ասել նույնքան ջերմագին էր, ինչպես և մեր Հայաստանում, սա էլ մի արդեն մեզ համար մի բան էր, նշան էր։ Հետո ֆիլմը մասնակցեց Փարիզում մի փառատոնի, ոչ մրցանակային, Եվրոպան Եվրոպայի շուրջ։ Այսինքն այստեղ ներկային և ֆրանսիացիներ և տարբեր ազգի մարդիկ, որոնք նույնպես էլ ջերմագին վերաբերմունք ունեցան ֆիլմին։ Այսինքն ես կարծում եմ, որ թե ռուսերեն, թե հայերեն այս տարբերակը, որովհետև դե մեր հերոսուհին ռուս աղջիկ է, այստեղ ոչ մի տենց առանձնահատուկ կամ շեշտադրում պետք չի դնել ընկալման առումով։ Այսինքն այսօր ես կարող եմ պարզ ասել, որ ֆիլմը ընկալվում է բոլոր հանդիսատեսների մոտ, թե ռուս, թե հայ, թե և օտար։ Սա ինձ թվում է լավ չափանիշ։ Այսինքն մարդկային լեզվով է ընկալվում ֆիլմը։ Այո, որովհետև մարդկային լեզվով է ամեն ինչ, մարդը ամեն տեղ մնում է մարդ, եթե մենք կարողանում ենք ճիշտ այդ ինտոնացիան ֆիլմի, դա շնորհքն է բոլոր ստեղծագործական խմբի, ես կարծում եմ հենց ֆիլմի երևի ամենա ինչ-որ հաջողություններից մեկը հենց դա է, որ մենք խոսում ենք մի լեզվով հասանելի բոլորի համար։ Ինչ հնարավորություններ է տալիս առհասարակ երաժշտությունը ավելի պատկերավոր դարձնելու ֆիլմը և ավելի հասանելի դարձնելու լսանի համար։ Երաժշտությամբ կարող ես ֆիլմը տապալել, թե երաժշտությամբ կարող ես ֆիլմը, որը որ առաջի հայացքից շատ պարզ ու հասարակ ինչ-որ մի ֆիլմը, կարող ես բարձրացնել ու ավելի խորություն տալ նրան։ Կոնկրետ դեպքում ֆիլմը երաժշտությանը օգնեց երաժշտությունը ֆիլմին
sens ասեմ։ Ֆիլմը նկարահանվել է Ազգային կինոկենտրոնի եւ Commerzbank-ի ֆինանսավորմամբ, Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահների աջակցությամբ։ Արդյոք այս ֆինանսավորումը եւ աջակցությունը որոշակի ազդեցություն ունեցել է ֆիլմի բովանդակության եւ սցենարի վրա, թե դուք որպես ստեղծագործող լիովին ազատ եք եղել ֆիլմին տալու ձեր մտածածին բովանդակությունը։ Բայց ոնց կարող ազդեցություն ունենան ֆինանսավորողները, բացարձակ նախ սցենարը հաստատվեց մշակույթի նախարարությունով եւ հետո նոր սկսվեցին ներդրումները, առանց որոնց ուղղակի անհնարին է այսօր ֆիլմ նկարել, եթե մանավանդ փորձում ես որակյալ ինչ-որ մի բան ստեղծել եւ օգտվելով առիթից ես ուզում եմ բոլոր այդ վերոհիշյալ անուններին ուղղակի իմ եւ մեր ստեղծագործական խմբի շնորհակալությունը հայտնել։ Այո, երկու նախագահներին, պաշտպանության նախարարությանը, մշակույթի, ազգային կինոկենտրոնին, Commerzbank-ին եւ շատ-շատ անհատների, առանց որոնց օգնության աջակցության ֆիլմը ուղղակի տեղի չեր ունենա։ Մարդիկ ովքեր ուղղակի մեր կողքին են եղել այդ ամբողջ ժամանակ, մեզ հոգով ուժերացնողները, այո, էլի։ Դուք ինչպեսի արձագանքներ եք լսել ֆիլմի մասին, երբ կայացավ պրեմիերան եւ այնուհետեւ սկսվեց ճանապարհը ֆիլմի դեպի տարբեր ու տարբեր։ Հիմնականում լավ։ Ես օրինակ մի հատ տարօրինակ բան ասեմ, ես կուզենայի ավելի քննադատություն լսել։ Որտեղ լավը միշտ ցենց ականջացում, ասած միշտ ժպտում ես այն շնորհակալություն, այ ինչ լավ շնորհակալ, մի երկու հոգի դի քննադատեն, որ այդ ֆիլմը արժեքը ավելի քաշը մի քիչ ծանրանա, էլի։ Ինչ որ տարբերություն կար ցուցադրությունների միջև Երևանում եւ այլ Վանաձորում համատած Արցախում ցուցադրությունների հետ, որովհետեւ ըստ էության ֆիլմը Ղարաբաղում ամ մեծ մասամբ նկարվելու պատմում է Ղարաբաղի մասին։ Ասեմ, Ղարաբաղյան պատերազմ։ Օրինակ մի բան ասեմ, այսինքն կա սենց, եթե սենց գրաֆիկ գիծը նկարագրեմ ընդունելության, ուրեմն Երևանում դե շնորհանդեսը փայլուն ուղակի անցավ, որ մի 10 րոպե, 15 րոպե հանդիսատեսը ոտնկայս ծափահարում է։ Դրանից հետո նույն չափ ուժգին էին ծափերը, ասենք Ալավերդիում, Ղարաբաղում ավելի այդ ծափերը ավելի ուժեղացավ։ Ես միասին էինք։ Ամենապատասխանատու, այո, մեզ համար ամենապատասխանատու ցուցադրությունն էր, որովհետև դե նախ գիտես Ղարաբաղցիների այնպես յուրահատուկ մոտեցում ամեն ինչին, ոչ միայն կինոյի, այլ ընդհանրապես նրանք յուրահատուկ մոտեցում ունեն ամեն ինչին, եւ մենք շատ բավարարված էինք ավելին, հետո դրմբոնում ցույց տվեցինք հրաշք մի հատ վայրում, բայց եթե ասենց գրադացիայի ներկայացնենք, ուրեմն վերջի ցուցադրությունը Հայաստանում եղավ Գյումրիում, Գյումրին ուղակի պայթեց ցուցադրումը, ուրեմն թատրոնում էր, ուրեմն մոտ 700 հոգանոց դահլիճում, լեփլեցում, եւ այնպես ստացվեց, որ մենակ ես էի ֆիլմը ներկայացնում, ոչ Վահագը, կարողացավ դեր ռեժիսորը Մոսկվայում եւ այլն, և ես ասենց շիվարած կանգնած էի եւ մոտ 15 րոպե դահլիճը ոտնկայս ծափարում էր, եւ ես չգիտեի, ասենց պապանձվել էի, կանգնել էի ու ուղղակի երախտապարտ էի այդ գյումրեցիներին, որ մեր ֆիլմը այդտենց ջերմագին ընդունեցին։ Ինչ նշանակություն ունեցավ ստեղծագործական խմբի համար Ոսկե ծիրանում ստացած մրցանակները, արդյոք դա էր գնահատականը, որին արժանացաք, թե ըստ էության մինչև այդ էլ այդ բոլոր ցուցադրություններին ֆիլմի հաջողությունը արդեն ձեզ համար արժանի պարգևատրում էր։ Գիտեք, ամենամեծ գնահատականը կարծում եմ ժողովրդի գնահատականն է, թե հայ, թե օտար երկրյա ժողովրդի ամենամեծ գնահատականը ինձ համար դա, բայց իհարկե որպես պարգև դա կարծում եմ, որ ֆիլմի ստեղծագործական խմբի համար մեծ պատիվ ունեն, նախ բոլորիս համար մեծ պատիվ ունենալ Ոսկե ծիրան մրցանակական բաշխություն, իսկ կոնկրետ այս ֆիլմի խմբի ստեղծագործական խմբի անդամների համար նաև պատիվ ունենալ այդպիսի մրցանակա բաշխությունից ելված։ Կխոսեք մի փոքր ֆիլմում առկա տղամարդու կերպարներից, ինչպես եք նրանց կերտել,
ինչով էր պայմանավորված նման հետաքրքիր լուծումները գլխավոր կերպարների, որոնք դուք ֆիլմում ներկայացնում եք, ու արդյոք կերպարները հավաքական են, թե մեկ մարդու պատմություն են, որ դուք փորձել եք վերածել ֆիլմի։ Անշուշտ հավաքական են, դե այստեղ արդեն երբ որ կան որոշակի կերպարներ, որոնք քո համար հիմք են ծառայում, ասենք նույն տարբեր ջոկատների տղաների հետ ենք հանդիպել, և այդ անվանումները, Գանդուրաս, ամեն մեկը իր մականունը ուներ, մուլտիկ, այդ բոլորը ռեալ պերսոնաժներ են, որոնք անունները մենք վերցրել ենք, բնականաբար հավաքական էին, և այստեղ արդեն գալիս է ռեժիսորի և դերասանի խառնվածքի մոտեցման խնդիրներն են տվյալ կերպարներին։ Այսինքն սա և ռեալ վերցված հերոսներից մեր Արցախյան, և բնականաբար արդեն ստեղծագործական ինչ-որ մի սենց շավախ է, կարելի ասել։ Ինձ երբ որ դուք փորձում եք այդ պատմությունները, իրադարձությունները հավաքել և խոսել Ղարաբաղյան պատերազմում կռված այդ պատերազմը տեսած ու ապրած մարդկանց հետ, որքանով էին նրանք բաց պատմելու իրենց կյանքի պատմությունները, իրենց հույզերը, էմոցիաները, չէ՞ որ այդ ամենը շատ հետաքրքիր է, բայց նույն այդ ջոկատի տղաները երբևէ որևէ մի պատմություն ամենածանր են իրադարձությունների մասին, որ խոսում էին, նրանք շփիտը բերաններին են խոսել։ Նրանք երբեք չեն, այդ ամենի չէ հիշում են ուրախությամբ, բայց հպարտությամբ, մեծ թախիցով և ցավով, որովհետև մեր ֆիլմը ինչի մասին է, այն տղաների մասին է, որոնց համար դեռ պատերազմը չէր ավարտվել, և հայտնվում է մի ռուս աղջիկ, որը գալիս է և հուշում է, որ տղաներ, պատերազմը արդեն ավարտվել է, առջևում կյանք կա, պետք է ապրել, շարունակել ապրել, որովհետև են հոգեբանական պատմությունները, որ նրանք վերապրել են պատերազմից ելնելով, մինչև հիմա ծանրացած են, նրանք մինչև օրս երազներ են տեսնում և սարը քրտինքով վեր են թռնում, այսինքն նրանք դեռ չեն սովորել խաղաղ ապրելու այդ վիճակներին, որովհետև շատ դժվար է, ասում եմ, ես պատերազմին չեմ մասնակցել, բայց միգուցե ավելի հեշտ է հենց պատերազմին բուն մասնակցել, քան հետո վերապրել այդ հոգեբանական ծանր վիճակները, հետ պատերազմյան պատմությունները, սրա մասին է մեր ֆիլմը, պատերազմի մասին է, բայց առանց ոչ մի կրակոցի ու առանց պատերազմի, սա մարդասիրական խաղաղությանը նպաստող պատմություն։ Ես տենց եմ գտնում, որովհետև Եկ ինչա, պատերազմի մասնակիցների մասինը պատերազմին չմասնակցողների համար, տենց ասեմ էլ։ Ինչքան հասարակության մասինը, մեր բոլորիս, ամեն բոլորիս մասին։ Գիտեք ինձ, այդ տագնապը և այդ պատերազմի ահը միշտ կախված է, ամեն վարկյան, ամեն մի հայի ինքնագիտակության մեջ այդ պատերազմյան, և սա մի առիթ էր խոսել այն թանկ գնով ձեռք բերված խաղաղության մասին, որ մենք ամեն վարկյան վայելում ենք, և ամենակարևորը գիտեք ինչն էր, որ նույն այդ Ոսկե Ծիրանի միջազգային հավաքված ժյուրին, որը և հայկական Պանորամայի ժյուրիներ միջազգային, և Էկումենիկ ժյուրի, որ նրանք կարողացան ընկալել ֆիլմի բուն այս նյութը, ու այդ Էկումենիկ ժյուրի մրցանակը մեզ համար շատ թանկարժեք է, հատկապես։ Ինչ տրամադրությամբ ու ինչ մտկերով կուզեիք, որ հանդիսատեսը հեռանար ֆիլմի ցուցադրությունից, այսինքն ինչ կուզեիք, որ իր հետ տաներ ֆիլմը դիտելուց հետո։ Տեսներ իր մի մասնիկը այդ ֆիլմում, իրեն տեսներ այդտեղ, անկախ նրանից պատերազմի մասնակից է, թե պատերազմի մասնակից չի եղել, կամ գիտի այդ պատերազմի մասին, թե չէ, նույնիսկ այտենց հեռավոր մի երկրում, որտեղ որ ամեն մեկը իր ամի մասնիկը կարա գտնի այդ ֆիլմում։ Դուք ինչ մտկերով կուզեիք, որ հանդիսատեսը հեռանար ցուցակ։ Գիտեք, ինձ համար ի սկզբանե, երբ որ ստեղծում էր սցենարը, ինձ համար ֆիլմը սիրո մասին է, ամեն մեկս, ամեն մի մարդ իրովի է արտահայտում իր սերը,
Հիմնականում ես այն սիրո կողմնակիցն եմ, երբ որ արարքներով են ապացուցում սերը։ Հանուն հայրենիք, հանուն կնոջ։ Այս ռուս զինվորը, որ զոհվել է Արցախյան պատերազմում, եկել էր պաշտպանելու զոհված կնոջ հայրենիքը, հայ կնոջ, որը զոհվել էր Սումգայիթյան այդ արհավիրքների ժամանակ։ Միթե սա սիրո մասին չէ այս ֆիլմը։ Այն սիրո, որով դուստրը, որը խառնորդը հայի և ռուսի, եկել էր, որ այդ կեչին տնկի հոր գերեզմանին, այն սիրո մասին, այն ջոկատի տղաների սիրո մասին, տղամարդկային սիրո մասին, որոնք թիկունք են եղել պատերազմի ժամանակ մեկը մյուսին, ես կարծում եմ ֆիլմը սիրո մասին է։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Այսպիսին էր մշակութային դիտակետը, շարունակեք հետևել Սիվիլնեթի աշխատանքներին։ Հաջողություն։